Պատմությունը շարունակվում է։ 1988-ի սկզբին վերադարձը Սունդուկյան թատրոն ենթադրում էր նոր խանդավառություն, նոր գործեր։ Բայց ընդամենը մեկ տարի հետո պիտի ամեն բան ավերվեր։ Եվ ոչ միայն երկրում, այլ հենց թատրոնում։ Այո, պատմությունը կրկնվեց։ Երևի ասեմ, որ գիտեք ինչ, ինքը պաստորեն մեղադրեց Աճեմյանին այն բաների մեջ, ինչում որ մեղադրվեց ինքը, այստեղից մեծ դաս մենք պետք է քաղենք իսկապես չդատել։ Պատմությունը շատ է սիրում կրկնություններ։ Երբ որ հավաքվեցի եւ Աճեմյանի դեմ ելույթներ ունեցան, իսկ Աճեմյանը ոչ միայն իմ դասախոս դերել, այլ ուսուցիչ եւ կյանքի եւ արվեստի բան, շատ բարձր ազդավորություն, թե Խորեն Աբրահամյանը, թե էլի մի շարք մարդիկ դες հավաքվեցին ու Աճեմյանին ուզում էին հանեին եւ ի վերջո հասան ես նպատակին, մարդը մահացավ գնաց։ Նույնը կրկնվեց հետո մոտավորապես 20 տարի հետո Խորեբի հետ։ Նույնը կրկնվեց Վահե Շաբերձյանի հետ։ Նույնը կրկնվի հաջորդ, չգիտեմ ով ալինելու, նրա հետ։ Այդպես է։ Կռիվել ա եղել, մեկ մյուսի բանի Աճեմյանի օրոք այդ գշերը պետի մահանա, իմ սիրտը լեռներում ներկայացում իրեն դրածն էր։ Մի կռիվ էր էստեղ, աստված էին ընգնա։ Վայ, եկել են կռիվը, ներկացում վերջացել ա, եկել են ստեղ շարունակվում ա, անգել է մարանքը, վայ, ասում է ինք կտա ես մարդուն, վայ, սենց ցեղանի ցեղան էր թռնում, գնաց գիշերը մահացավ, առավոտ եք ասի, բա որ ասում էի։ Ես չեմ սիրում այդ հայկական ասացվածները, գնա մեռի արի սիրեմ բան, մենց միշտ լավ ասել բան, չէ, ես միշտ սիրում եմ օբյեկտիվ խոսել։ Ամենալավ վիճակը թատրոնի, դա միս ես այնտեղ 73 թվականից էի, դա Աճեմյանի տարիներն են, ինչու, որտև երբ գնում էիք, մենք գնում էիք թատրոն, ստեղծագործական մթնոլորտ կար, կատակ կար, բան կար, ազատություն կար, եւ այդ ազատության այդ մեկտեղ այնպես չէր, որ մի դերասան չգա, մի դերասան ասի ես զբաղված եմ, չէ, բոլորս զբաղված էիք, պետք է գայիք թատրոն, որտև այնտեղ հաճելի էր։ Մի քիչ Խորեն Բաբկենիչի օրոք մի քիչ արտադրական բան դառավ, այնպես ինչ-որ գործարանային։ Որտեղ որ Աբրահամյանը կանգնում էր, այնտեղ թատրոնն էր։ Թատրոնն է վանում Գեղեկին, չէ, սխալվում են, Գեղեկն է իրան վանում դուրս, հավատացնում եմ ձեզ, այդպես չի, թատրոնը ժողովուրդն է, ժողովրդի մակետն է, ժողովրդը երբեք չի սխալվում, ուրեմն հասունացել է, որ դրան վանում են, չէ, որտեղ ինքն իրան վանում է, նույն ասենք Վարդան Աճեմյանը, իմ ուսուցիչը, հանճարը, այդ ինչ-որ իրանից հետո ոչ մի փոխարինող չէր նախապատրաստել, չէ, նույն Խորեն Աբրահամյանը, ինչ-որ իրենից հետո չէր մտածում, ով պիտի ղեկավարի ես թատրոնը, և այսօր նույն Վահե Շահվերդյանը, ինչ-որ նույնց հանգիստ նստել էր, մտածում էր, որ դե ես նենց միջեր, դեպես չի, դու պիտի նախապատրաստես, դու պիտի կարողանաս զիջել քո տեղը, դա բարդ բան է, մարդ արարածը դժվար է դրան հետ հաշտվում, այդ թիմը պիտի ունենաս դու, որ կարողանան քեզ փոխարինել։ Ցավոք այդ սերունդը չկարողացավ փայփայել ու պաշտպանել իր ուսուցչապետին, իր մեծությանը, որովհետև նրանք բոլորը կայացան իշնորիվ Վարդան Աճեմյանի։ Աճեմյանը դարձրեց Խորեն Աբրահամյանին նաև և Մետաքսա Սիմոնյանին։ Չեմ կարող ներել այն մի արարքը, որը տեղի է ունեցել ժամանակին կոմունիստական, կենտրոնական կոմիտեի քարտուղարի սենյակում, թե չգիտեմ, պատասխանատու աշխատողներից մեկի սենյակում, երբ իմ պաշտելի դերասանուհին իր կուսակցական տոմսը բարձրացրել է և ասել է, ես վայր եմ դնում իմ կուսակցական տոմսը, եթե Աճեմյանը շարունակի մնալ թատրոնում։ Ցավոք, նույն վերաբերմունքն է ունեցել նաև առանց տոմսը դնելու, որովհետև պարոն Աբրահամյանը փառքաստու կուսակցական չէր, նայել, այո։ Խորեն
очень личность была великая, на мой вкус. Очень непростой человек. Очень непростой. Особенно в таком сложном организме, как является армянский театр. Я подчеркиваю, говорю об этом, именно армянский театр. Там очень другая клановость действует, какие-то другие человеческие законы. Գիտեք, Թադոնը բարդ օրգանիզմ է շատ։ Այդքան մարդու ղեկավարելը, բոլորին դուր գալը հնարավոր չի։ Գեղարվեստանը ղեկավարը չի կարող չունենալ նախասիրություններ։ Ով է խաբար չտան է, բայց չէ, ինչ չէր, որ արտարած էր վերաբաշխման մեջ։ Այսինքն կարող ես մարդու դեր տալ, որ հետ իր դերը չի։ Էդ արդեն իր անձնական բաներից իր ներելով վերանում, այսինքն։ Դրանք իրականությունը կարող լիքը դեր տար, որովհետև ես չեմ կարծում, որ հետ իր դերը նայող։ Ես կարծում եմ, որ Թատրոնում ընդդենք այդ ժամանակ ավելի այդ դերին համապատասխան մարդ կար։ Որեն Բաբկենիչին ես այնքան եմ սիրում ու պաշտում, ես այդ անձը այնքան եմ գնահատում, երբեք ես թույլ չեմ տա ինչ-որ մի անիմաստ, անհիմն նյութերով հանգարց կեղտոտեմ ես այդ մարդուն։ Չէ, միշտ էլ այդպես է լինում, գեղարվեստական ղեկավարները ճակատին գրած է։ Խորեն նա սիրտը բացեց ինձ մոտ։ Եվ ես նենց ոնց ասեմ, ես վատը զգացի, որ այդ մարդը նենց վիճակում է, որ չի ելքը չի կարողանում գտնել։ Ես գիտեք ինչ, չեմ ուզում դրա մասին ասեմ, պատմեմ, որովհետև այն լավությունը, որ ես ուզեցա իրան անեմ, ոնց որ ասաց, շուրեկավ ինձ դեմ, իրան տարան ինչ-որ բաներ ասեցին, դե գիտեք թատրոններում ինչ է կատարվում։ Հակառակ եղավ ինձ գոլֆ սվայի վարոտը, ոնց որ ասաց, ու տեղից մենք նեղվեցինք ինքը ու խրովեցինք։ Մի ինչ-որ ժամանակ, երբ որ Խորենը գնաց թատրոնից, մի դերասան Ծունդիկյանի թատրոնից ասեց, որ վերջապես հանգիստ ապրում ենք։ Ասի, ուրեմն հանգիստ ապրում եք, դարել եք ճահիճ, դա թատրոն չի, թատրոնը հանգիստ ապրել չի կարող, թատրոնը պետք է երա, բլթա, թատրոնը պետք է բախումներ ունենա, թատրոնը պետք է կռիվ լինի, չգիտես, չի կարող հանգիստ, փոթորիկ։ Հիմա թատրոն ունենք, թատրոն ունենք, թատրոնը պետք է, թատրոնը պետք է գործի, թատրոնը պետք է խոսի, և խոսի մարդկանց սրտերի հետ։ Չէ, Աստուծիմ, այնքան բարդություններ կան, որ ես շատ միամիտ կլինեի, եթե ասեի թատրոնը գործի և ամեն ինչ կգնի իր տեղը, չէ, բայց թատրոնը պետք է հարցեր դնի, պետք է պատասխաններ հրարի։ Գիտեք, որպես ղեկավար, ես որպես ղեկավար, երբեք չխառնվեց գարդիրոպի աշխատանքի, գրիմանոցում գործերը ոնց են ընթանում, ով ինչ ոնց, դրա համար կային համապատասխան արմիններ, բեմադրական մաս, որը զբաղվում էր այդ գործում, վերջ, գրիմանոցը իրա գործներ արած, գարդիրոպ իրա հագուստը, այն մյուսը իրա զգեստը կարած, նկարիչ իր աշխատանքը, նրանք նայ երբեք չէ, ներկայացում փորձը սկսվեց, ինքը իրա փորձի ու իրա բեմադրության իրա դերասանների դերն էր, թե որ դերասան, ինչ կա դրա համար բան, իհարկե ցավոք սրտի ես դրանից հետո տենց բան չտեսա, որ գեղարվեստական ղեկավարը միայն զբաղվի կոնկրետ իր ֆունկցիաներով։ Անխուսափելի բաներ կան թատրոնի խոհանոցում,
շատ բաներ կա, որ չի վերլուծվում, շատ։ Ու անպայման իմացեք մի բան, գաղտնիք ասեմ ձեզ, որ միևնույն է, դա ճիշտ գաղափարը թե չէ, բայց միևնույն է, իր ճամփան, իր առուն տանում է դեպի ֆինալ, տանում է նրան ներկայացման ֆինալ, մի օր վարակույրը բացվում է։ Իսկ Խորեն Աբրամյանի առած բոլոր վարակույները ի պատիվ իրեն, ի պատիվ Խորեն Աբրամյանի տաղանդի ու հանճարեղության հասնող շնորհքի, ի պատիվ Խորեն Բաբկենիչի միշտ բացվելա փայլուն, միշտ ունեցելա հրաշք ֆինալներ, ներկայացման ամենա մեծ գաղտնիքը ֆինալ ունենալն է, եթե ունեցար ֆինալ, ոնց ուզում ես արի, ֆինալը պետք է ֆինալը լինի։ Գիտեք ինչ, ես գուցե սուբյեկտիվ կարծիք ունենամ, բայց ինձ թվում է, որ նա պետք է լիներ դերասան։ Ոչ թե որտեղ նա վատ էր իր գործը կատարում, չէ, բայց ինչի զուրտեղը նա պետք է զբաղվեր այդ վարչական գործերով, երբ կարող է լինել խաղալ դերի հետևից մեծ դերեր, լավ դերեր, խաղար կերպարներ ստեղծել։ Ես կասպեմ ճիշտ է, այդ է, և իրան էլ ես գտնում եմ, որ դա ավելի էր ձգումը, արվեստը, ստեղծագործելու պրոցեսը։ Առաջիններին պետք է տեսնել առանց թուլությունների, ուժեղ, այլապես իմաստնությունն ասում է, մենք պատասխանատու ենք այն մարդկանց առջև, ում սովորեցրեն ենք մեզ։ Լուսյան, որ դերը ուզենալ խաղար, խաղար տեղ կորերը կապ չուներ, բայց դե գուհարը պարսա, դե գուհարը շտորկով աղջիկ էր, գուհարն էլ, բայց իհարկե չէր կարող նահանմատվել Լուսյայի հետ։ Լուսյա Իվանովնայի հետ շատ մտերիմ ենք եղել։ Եթե Լուսյա Իվանովնան Բաբկենիչի կինը, եթե ինչ-որ մի հարցում, մի աշխատողին, ինչ-որ բան էր պետք, հակառակ ընդամենը կարող է ինքը օգներ, միջամտեր, որպեսզի լավ լինի, բացարձակ նրանից վատ բան չենք տեսել թատրոնում, եթե ինչ-որ բանով, դիկին Լուսյան մեծ դերասան է եղել, խաղացել է այն դերերը, որ իրանն էին, չի չարաշահվել ոչ մի անգամ, ես ձեզ ասեմ, Տիկին Լուսյան, բացյան, որ նրա երեխեքը երկու զավակներն էլ թատրոնի հետ բանը, Թամարը թատրոնում ա եղել, բացարձակ, դա սիրակություն այնպիսին ա եղել, բացարձակ չի օգտագործվել Խորեն Աբրահամյան անունը յոգուտ իրենց, այդքան դա սիրակված ղեկավարի զավակներ դեռ ես չեմ տեսել, անկեղծ եմ ասում, մինչև այսօր մենք անկեղծ եմ ասում, մենք այդ մասին խոսում ենք։ Երբեք իրենք բան չեն խաղացել, ռեժիսոր, ասենք ղեկավարի կին կամ ղեկավարի աղջիկ, կա չէ, նույնիսկ շոֆերը ղեկավար է խաղում, այդպիսի բան նրանց մեջ չեմ տեսել, շատ մոտ ա եղել բոլորին, առավել ևս Լուսյանի հետ, ինձ հետ նստում էր, որպեսի թե խելոք կնիկ եմ էլ հետս նստում էր, զրուց էր անում, եվ այլ է հազար հարցեր էինք լուծում, ասում։ Գուսյան ենքան բանկին էր, վերանցքին էր, որնան թուլ երբեք չտվեց, թատրոնում ոչ մի անգամ նույնիսկ վիրավորական, նույնիսկ բան նկար աճեք, անցնել մի հատ ռեպլիկա գցել, այդպես բան չի արեր Լուսյան, Լուսյան իր բարձան վրա է, այդ դեպքում, երբ որ նրանք արդեն ապուստացած էին, բանի հետ, գուարի հետ, Խորեն նույնիսկ այն ժամանակ գալիս էր Լուսյայից տուն, գնենք Լուսյայի մոտ, ասում էր, հա Խորեն եկավ, հաց կերավ գնաց, բան կերավ գնաց, այսինքն այդ հարաբերությունը պահպանվել էր նրանց մեջ։ Խորեն Բաբկենիչը այնքան զուսպ էր, այդ մարդու մասին ոչ մեկը չգիտի, որ նա անսահման զուսպ մարդ էր, իր ցավը, իր մատի, նա երբեք ոչ մեկին չի պատմի այդ իր հոգու գաղտնիքը, նույնիսկ ինձ, թե ինչի այլ Լուսյայի հացը շահորնակել, ուտել, ու Լուսյան էլ այդ ամեն ինչը ամեն ինչ նորմալ էր ընդունում, մինչև իր հիվանդանալը, մինչև մահանալը։ Ինքը մարդ է վերջո և շատ-շատ թելերով ինչ-որ մարդկանց հետ է կապված, որոնց կմահաճույքները պետք է կատարի։ Եվ հետո ես ասեմ, պատմությունը ցույց է տվել, որ բավական դժվար է
թատրոնի ղեկավար լինելով, հանդերձ եթե քո կինը աշխատում է այնտեղ որպես դերասանուհի, սա մեկից մեկ այդ ռեժիսորին տանում է դեպի կործանում, եթե չունի հասկացող կին, եթե այդ կինը չի հասկանում, որ ինքը չպետք է ղեկավարի, մեծ մասամբ իրենք են ղեկավարում, չես հասկանում, ինչու։ Ում տեղը նեղվեր խորիկի կողմից, նա կանգնած էր, ինչ ա եղել, ինչ ա, նրա գործը կաներ, նրա նկաներ, բոլորինը, կմտներ խորիկին, կհարթացներ, կհաշտացներ։ Նշան երբեք դա չի շահակել, երբեք չի օգտվել, երբեք չի ասել, այս դերը կտաս ինձ խորիկ, թե չէ վայնակի լակիս տարելա։ Այն, որ ինձ համար առաջի կինը Լուսյա Հովանիսյանը, հոյակապ դերասանուհի, մարդկային առումով շատ բարձր, ինձ համար, իրեն շատերը դասում էին, հասարակ, պրիմիտիվ կին, շիտակ, ուղիղ, ազնիվ, անկեղծ կին էր, ես շատ էի հավանում իրեն, իհարկե ես խոսում եմ երկրորդ կնոջ մասին, առաջին կնոջ մասին չեմ խոսում, այո, եւ ցավոք սրտի դեր խաղաց, եւ ի վնաս նույնիսկ այդ կնոջ համար դարձավ, որովհետեւ ուրիշ բան է, երբ քո ղեկավարը քեզ հետ ոչ մի կապ չունի, եւ ուրիշ բան է, երբ դու այդ ղեկավարը քո տանն է, քոնն է։ Գիտեք ինչ, բոլոր գեղարվեստական ղեկավարները ինչ որտեղ կորցնում են իրենց զգոնությունը ու կուլ են գնում, ասենք, իր կնոջը, ասենք իր զավակին, ասենք իր սիրածին, իր չգիտեմ ինչին, իրենց իր գյուղացուն, իր փողոցի ընկերոջը, սկսվում է այդ սուբյեկտիվ մոմենտները, այսինքն սկսում է չնկատել, որ ինքը սխալ քայլ արեց, սկսում է այդ սխալների շարանը, դրանք գնալով մեծանում են ու դառնում են մի մեծ խնդիր գեղարվեստական ղեկավարի համար, ու ինքն էլ ա սկսում զարմանալ, անարատ ու ջինջ մաքուր մնալը դա բարդ պրոցես է։ Իհարկե, դե իհարկե մենք շատ կրվեցինք, շատ վիճեցինք, իրավ երկրորդ ընտանիքը, երբ որ կառուցվում էր, ես ոչ մի կերպ չէի դրան կարողանում նույնիսկ ըմբռնումով խելացի մեծ մարդու պես մոտենալ, չէ, ես ըմբոստացած էի, ահա որ, ու կար դրա առիթները և թատրոնում որպես թատրոնի նյութ։ Առանց մեր խոսքի դու մեր դեմքերից կկարենայիր հեշտությամբ դատել, թե ինչպես ենք ապրել մենք Ռոմում քո տարագրման առաջին օրից, արդյոք աշխարհում կարող ես գտնել մեզ նման այսպես տարաբախտ կանայք, և քո հայացքը, որ մեր աչքերից պետք է հրճվանքի արցունքներ թափեր, բռնադատում է վշտի արցունքի, և մեզ քո մորը, որդուն, կնոջը, դու ստիպեցիր տեսնելու ինչպես է պատառոտում իր հայրենիքը, այդ մոր զավակը, այդ ամուսինը և հայրը որդու։ Ուղղակի ես, եթե չնեղացնելով իմ շատ մտերիմներին, իմ ընկերներին, կոլեգաներին, եզակի դեպքեր Խորեն Աբրամյանը, խաղացած դերերը, մատների վրա համրանք չկա, թե Բաբկենի ինչ էր խաղացել, ու ինչ էր խաղացել, է, ոնց ա խաղացել, մնակ Կորյուլան, որ մտնում էր բեմ, Կորյուլանը ինք նկարում, Գեներիխ Մարանջանն էր նկարում Լենինգրադում Կորյուլան ֆիլմ ներկայացումը, ասում էր, Խորիկ ջան, ես կամերան նեղա քո համար, տեղ չես անում, այ խիղճդ կդրվի, գոնե մի քիչ ինչ անի այդ մարդը, որ մտնում էր, պայթում էր, տրակվում էր, վայ ինչ հաճելի էր հետը, վայ կողքը, ուֆ, չտրեր, նա էր, այդ խաղար, ես քեզ խաղացներ, քեֆդ գար, Լուսյա Հովանեսյանը, Խորիկը որ գալիս էր թատրոն, երևում էր, Լուսյան Խորիկին ոնց ա դռնից դուրս էր ամցրել,
հակակապը, բանը հարթուկած, շալվարը գիծը, ուրիշ տեսակեր, որակեր, մանժետը տակի մեր հինահակուսները բանելի, ուրիշ տեսակեր, ուրիշ որակեր, փայլը, բլեսկը, Խորեն Աբրամյանի տուն ամեն նոր տարի, ամեն ապրիլի 1 ու ամեն մեր քեֆերը, ովքեր որ հյուրեր էին գալիս, հատկապես Արմեն Բարիշչի, որ գալիս էր, հատկապես Լուսյան սեղան էր գցում, ու այդ սեղանից կարելի էր մենակ սովորել, թե էտիկետը դերասանու խոհանոցի էտիկետը, ճաշակը, սերվիրովկեն, բան, պատարակաղը։ Իրենց տուն խուսափում էի գնալ, որտեղ անհարմար է զգում։ Անհարմար է զգում այդ մարդուն տեսնել տանը։ Դու գիտեք, երբ որ դրսում տեսնում ես Խորեն Աբրահամյան, Օթելո ես տեսնում, հետո նրա բոյը բան ամեն շատ պատկառելի է, հետո գնում ես տուն, տեսնում ես ինչ-որ խալաթով, տապուշկեքով անում, չտերով մի տեսակ չես կարողանում հասկանաս, հատկանում եմ, սակ ճակ ես տալիս էլի, տակից սարից հետո։ Այդ օրը ցուրտ էր, ձմեռ, 1992 թվականի փետրվարն էր, երկիրը պատերազմի մեջ էր, տներում տաքություն ու լույս չկար, փողոցներում գրեթե մարդ չկար, մեքենաներն էլ հատուկ ենտ էին, թատրոնում էլ ցուրտ էր ու մռայլ։ Աղքատ ու դժբախտ քաղաքում մի խումբ մարդիկ մտածում էին թատրոնի ճակատագրի մասին։ Չէ, Քավլիցի, այս խոսքերի մեջ կամահարանք չկա, իսկապես մտածում էին, և բոլոր մեղքերը տեսնում էին մի մարդու մեջ, այնինչ հենց նա լավ գիտեր թատրոնի առջև ծառացած խնդիրները։ Մինչ այդ, ընդամենը մի քանի ամիս առաջ, Սունդուկյանի անվան թատրոնը Նորվեգիայում մասնակցել էր Իբսենյան միջազգային փառատոնին, ուր ներկայացվել էր Իբսենի դոկտոր Ստոկմանը։ Տրիումֆալ հաջողություն, գլխավոր մրցանակ, հրավերներ Եվրոպայից։ Սա հաջողություն էր, որ կրկին հանգիստ չէր տալիս շատերին։ Ինչպես միշտ, միշտ կան մարդիկ, որոնք դժգոհ են, ինչ-որ ամեն մեկը իր անձնական, նեղ անձնական պատճառներն ունի, ու հիմնականում, ասենք, ենթադրենք, եթե դերասաններին վերաբերվում, հիմնական պրետենզիան երևի, որ ինչի մեզ չես դեր տալի, հետ էր հիմնական բանը երևի, թե մի տասնքանի հոգի էին, հիշում եմ ես, նույնիսկ ժողով եղավ, բան, որոշ մարդիկ վերկացան, ելույթներ ունեցան, հետո ինքը խոսեց, ու ոչ մեկը չկարացավ ոչ մի բան պատասխանել իր ասոցներին։ Ես եմ դատում։ Վստահության հարց կա։ Դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Հարցերը անկասկած երկու մասի պետք է բաժանել։ Ինչ մեղքեր կան, որ ինձ հետ են կապված, ինչ մեղքեր կան, որ այդպես ստացվեց։ Քո դատավճիռը դու չես մեզ թելադրելու։ Խորեն Աբրահամյանը չի կարող ըստիս, չի կարող ղեկավարել թատրոնը, նրա ամեն օր մնալը ավելի քանդելու է, ավելի այս թատրոնի հերանեցելու է, ոնց որ միշտ մինչև հիմա եղել է։ Պատասխանիր, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Ոչ մի անգամ սրբի կեցվախտ չեմ ընդունի։ Դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Խորիկ են մարդկանցին չէ, որ ինչ-որ թաքուն գաղտնիքներ ուներ, որ ոչ մեկ չգիտեր, հետո իրան տենց առանձնապես հետարքիր չէր, թե ես ինչ մարդը կամ ինչ-որ մեկը ինչ-որ մի բանի մասին կիմանա, չիմանա, ինչ կարծիք ունենա, առանձնապես իրան դա հետարքիր չէր, տասեքոսներին բամբասանքներին ինքը շատ հանգիստ էր վերաբերվում, նրան չէ, որ ասել էր, լարի ստեղ լարա, իմացել եմ սենց բան ես ասել, հորը, մարդիկ կային, օրինակ, որ երբ որ ինքը վերադարձավ Սունդուկյան, վախենում էին, որ հիմա ինքը կգա և վրեժ կլուծի իրանցից, որ դե արեք ստել արա, արեք տենամ էտ ինչ էիք ասում, բացարձակ ոչ մեկին ձեր չի տրել, ոչ մեկին, հետ իմանալով, ով ինչ ասե, ինչ արա, ինքը ոչ մեկին ոչ պատժելա, ոչ թատրոնից հանելա, ոչ ինչ-որ բան արա։ Հիշելով պատմությունը, նա վերադարձավ ու ասեց, որ աչք են պակում են ամենի վրա, ինչ որ եղել է, ես կփորձեմ աշխատել, աշխատել հանուն ազգի, մեր մշակույթի։ Ես ձեզ ասեմ, բոլորն էլ հոգխորքում սիրել են, տենց հազվագյուտ մարդիկ կային, որ չէին սիրում նրան։ Ես չեմ կարող առանձնացնել, 10-ը, 20-ը, չեմ կարող առանձնացնել, ես մի բան գիտեմ, կարող է ինչ-որ բաներ,
Մրթովեցրել է դերասանին, բոլոր ժամանակներում էլ դերասանները ինչ-որ ըմբոստություններ ունեն, ինչ-ինչ հարցերում, իրենց ղեկավարի հետ։ Խիա թվում, որ Վահե Շաբերձյանի հետ չունեին, կամ են մյուսին, բոլորի։ Ես գտնում եմ, որ մեծ արվեստագետը չպետք է ադմինիստրատիվ աշխատանքով զբաղվի, դա հաստատ կործանարար բան է իր համար, և այդտեղ կատարվեց սայթակումը։ Թատրոնը վերածել են շատ ավելի իրենց բարեկեցությունը ստեղծելու համար, շատ ավելի իրենց կենցաղային հարցերը և իրենց պրոբլեմները լուծելու համար։ Ես ուզում եմ Խորեն Բարքեմիչ ձեզ մի հարց տալ, ոչ որպես ղեկավարի, այլ որպես արվեստագետի։ Ձեզ արդյոք բավարարում է, ողացում է թատրոնի հիմիկվա վիճակ։ Ամենից շատ ինձ չի բավարարում։ Ես այդպես էլ գիտեի, որ դուք որպես արվեստագետ կպատասխանեք հենց այդպես։ Իր հենց ղեկավարելու ընթացքում ես և լավ դերեր ստացա և գնահատվում էի իր կողմից և աշխատավարձով ամեն ինչով։ Խորեն Աբրահամյանի ղեկավարած տարիների օրոք ես ինձ շատ լավ եմ զգացել, ես ինձ անցավ շատ լավ եմ զգացել, որպես դերասանուր և կայացել է։ Ես հիշում եմ մի նախադասություն, մի անգամ ժողովի ժամանակ էր, Խորեն Աբրահամյանն ասաց, ես վերցնում եմ, ստանձնում եմ թատրոնի ղեկավարությունը և ես ձեզ խնդրում եմ, եթե ես սխալ կլինեմ, դուք ինձ ասեք։ Դուք ինքներդ կոլեկտիվի առաջ հայտարարել եք, որ եթե դուք չկարողանաք կոլեկտիվին բարձրացնել, կոլեկտիվին ըստ պատշաճի ստեղծագործական կազմը ներկայացնել հանդիսատեսին, դուք ինքներդ առաջինը կլքեք ձեր ղեկավար պոստը։ Դուք ինքներդ ասում եք, ես այստեղ ոչ մի ինձ բան չեմ ավելացնում։ Ձեզ չի կարող բավարարել թատրոնը, որովհետև թատրոն որպես այդպիսին գոյություն չունի։ Այն ժամանակ ես դեռ շատ երիտասարդ էի, որպեսզի հասկանայի, որ դրանք լոգբարեր են, որոնք պետք է ասվեն։ Ես ժողովից հետո չեմ մտել ու ինձ ասել էին, որ երբ ստորագրում էր դիմումը, ինքն ասաց, որ այն միակ մարդու համար, եւ որպես դերասանու եւ որպես մարդ ափսոսում եմ, դա լալան է։ Իմ սիրելի կոլեգաներ, ձեզ բավարարում է այս անընդհատ վախեցած, ստորացած, նեղացած, դեմքը կորցրած ձեր վիճակը, եթե բավարարում է, ոչինչ չեմ կարող ասել, ուրեմն աստված ձեզ է։ Ես սիրելով եմ ասել, որովհետև, բայց իսկապես թատրոնը վատ վիճակի մեջ էր։ Այն, ինչ որ դու անում ես երիտասարդ ժամանակ ու չհասկանալով, դու այսօրվա համար, դու այսօր չպետք է պատասխան տաս այն անցյալի համար, դու այսօր պետք է պատասխան տաս այն, ինչ որ դու ապագայում չպետք անես։ Այ ապագայում ես այդպիսի սխալներ չեմ անի, բայց նա արդեն ինձնից հեռու է, նա մի երիտասարդ աղջիկ էր, որը գնաց, չկա։ Այո, ես ասել եմ, ես հիմա հետ չեմ կանգնում իմ ասած խոսքերից, ես հիմա այդ տեսակ չէի խոսի։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, դուք վաղ ավելի մեծ հանցանք կգործեք և երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Ճիշտ չէ, դեռին գնալու ժամանակը չի, ես գիտեմ երբ գնալ։ Հիմա որպեսի, դուք չկարծեք, թե սա գահ մի արված բան և ինչ-որ բամբասանք է։ Ես ձեզ կթերցեմ նամակը, որը ստորագրում է թվով 20 հոգի։ Իսկ ճիշտ են ասում, ինչ վերաբերում է ուրեմն նամակ գրելու, ես էլի չեմ համարում վատ բան, որ նամակը անստորագիր չի, նավակը հղված է նախարարին, ոչ թե դրանից գաղտնիք չի սարքել։ Ընդհանրապես այդ նամակ գրողներին չեմ սիրում։ Հարգելի պարոն նախարար, մեր այս դիմում նամակը ձեր ժամանակը խնայելու և առավել գործնական լինելու ակնկալությանը գրված է առանց ավելորդ էմոցիաների և հիմնված է կոնկրետ փաստերի վրա։ Ընդհանրապես էլ այդ գրագրությունը այդ կարգի զզվելի բան է։ Հիմա այստեղ կուտակվել են հարցեր, որոնք մենք այս հարցերը հարցերով դիմել ենք նախարարին, հիմա այդ կընթերցենք այդ նամակով։ Սկզբից ինչի բան չէի կասել, որ ուզում եք տեսնել ձեր կարծիքը։
Ես ինչ անկեղծ ասած, անկեղծ ասած, ես ոչ այդ նամակների մասին եմ խաբար, ոչ այդ, ոչ չէ, որտև ես գնացի թատրոնից, ես հետո էլ չեմ հետարկվի, ես որ մի բան թողնում եմ… Ոչ կայք ժողովին։ Չէ, ես գնացել եմ թատրոնից 92 թվականին, նա դեռ այնտեղ էր, չէ։ Մեր գեղարվեստական ղեկավար Խորեն Աբրամյանը, նա իր եսակենտրոն ու կողմնակալ բնավորությամբ, գործի գլուխ կանգնելու անկարողությամբ, ամեն ինչ իր օգտին ծառայեցնելու մոլուցքով ի վիճակի չէ ծրագրելու և կազմակերպելու թատրոնի գործունեությունը, ուժը նրա հիվանդ օրգանիզմ։ Ես 92 թվականից հեռացել եմ և էլ չեմ էլ հետարկվել, ինչ լսել եմ ուղղակի ինչ-որ ժողովներ, ինչ-որ բաներ, բայց արդեն չեմ հետարկրվել, որտև մի բանից ես որ հեռանում եմ, աշխատում եմ էլ դրա մեջ առաստապես, ոչ հետարկություն եմ հանդես բերում, ոչ իմը չէ արդեն, վերջացավ, դեց որ ես ես ժողովներից էլ այդքան խաբար չեմ ամեն ինչ։ Չեմ մասնակցել նամակի կազմելուն, ընթերցելուն, ստորագրելուն այդ ընթացքներին։ Ինչ նամակ, ես նամակից խաբար էլ չունեմ, չեմ մանում ինչ նամակի մասն ես ասում։ Կսում Լիկյանի համան ակադեմիական թատրոնը ծանր հիվանդ է։ Պարոն նախարար, եկեք միասին բուժեք այն, ու թող աստված օգնական լինի մեզ մեր ազնիվ ու արդար գործի մեջ, 19 փետրվարի 1992 թվականին։ Չէ, ես խաբար չեմ այդ նամակից։ Թատրոնը պետք է ազատվեր Խորեն Աբրամյանի ղեկավարումից և որքան շուտ այնքան լավ։ Հապաղում եմ ահացու եմ թատրոնի համար։ Գիտես ինչա, հեշտ ա մարդուն մեղադրելը, բանանելը, բայց անդավոր մարդեր էլ, ինչ ասեմ, քիչ երևի նրանց պետք է պահպանել, ասում պահպանեք տաղանդերին, որտեվ միջակությունը ինքը իրեն մեջ ճանապարհ բացում, դրա վառ ապացույցները այսօր են։ Դե որովհետև գեղից մարդ չկա, ինչ ուզում ասում այն։ Հիմա եթե դուք ենթե խոսեցնեք այն մյուս մարդկանց, այսպես ասած ովքեր որ եղել են այդ ճարաբաստի կոալիցիայի մեջ, իրանք էլ իրանց դողոդները կարող երևի ասում էլի, թե ինչի տենց է։ Չնայած հետո, արդեն հետո, հետո, շատ արդեն հետո, նույնիսկ երևի Բաբկենիչի մահվանից հետո, որոշ նույն մարդիկ արդեն ունենց էին խոսում իրա մասին, որ հո, շատ ափսոս, մեր մեծը գնաց վերջին մասին։ Ուստի ճիշտ կլինի, որ ամեն մարդ իր ասասների ու առասների համար համապատասխան տա ու առաջինը ազնիվը լինի հենց իր առաջ։ Լսել եմ, որ նամակ են գրել, որ բողոքել եմ պարոն Խորեն Աբրահամյանից, ուծե շատ իրավացի բաներ կան, ես ինքս եմ բողոքել, ես ինքս էլ շատ բողոքներ ունեմ, բայց ես ինքս համարձակորեն մտել եմ և ասել եմ ինչ-որ մտածում եմ թատրոնի մասին, և ինքը գիտի, որ ես միայն թատրոնի մասին եմ մտածում, հանգիստ նա ընդունել է, ուրեմն թող վեր կենան, բարի լինեն, մարդիկ թող, բայց հիմա այս սրդին, երբ որ իսկապես գոլոշի է բարձանում, երբ որ անելիք չունենք, երբ որ ամիսներով անգործության ենք դատապարտված, մենք հիմա ինչ պահանջ ունենանք մեր գլխավոր ռեժիմ։ Ես հիշում եմ իմ ելույթը, շատ հետաքրքիր մի պահ եղավ, գիտեք։ Շատ ճշմարտություններ կա, որը բոլորից գիտեմ, նամակը արտակարգ գրված է, աշխապահական բոլոր կանոնները ես առանց իրոնիայի եմ ասում, չնայած նամակի մեջ թե կոլայի կարդալուց է իրոնիա զգում, թե նամակի մեջ էլ իրոնիա կար, բայց արտակարգ գրված է, դրա համար կարիք չկար մինիստրին տեղաշարժանել, մարամատ դրա համար կարիք չկար 20 ստորագրություն հավաքելու ու մանավակ կարիք չկար բաժան-բաժան անելու։ Ու պրինցիպի կարելի ասել թու, բայց թե ինչ որ ասեմ թու, ինչ թողեմ թատրոնել ցամ, ուր գնամ։ Հա, Խորի, այդ Խորինի պետք է հանել, հանեք, ինչ, ես էլ ասեցի Խորեն Աբրամյանին տեղաշարժանելու համար, առնվազն պետք լինես Խորեն Աբրամյան։ Մինիստրին էլ ցույց ենք տալիս, թե տեսեք մենք հասուն մարդիկ ենք, ո՞ր մեկս, ո՞ր մեկից չի ճանաչում։ Հզոր, հզոր ժայռի պես նստած, միմիկա չէ շարժում, ենք մեկ-մեկա ապշատ ասում ենք, այս մարդուն կարող է ինֆարկտ խփի։ Ես ցավում եմ, որ ես թատրոնում եմ աշխատում և ձեզ հետ բոլորին, ափսոսում եմ այն տարիներս, որ ես ձեզ հետ այս պես վրա խաղացել եմ, որովհետև ես ձեզ շատ լավ եմ ճանաչում և գիտեմ, թե դուք ինչեր եք ասել Խորեն Աբրամյանի մասին, ինչեր եք արել նրա գլխին և այսօր դուք ինչ եք անում։ Ես նրան ավելի եմ հարգում, քան ձեզ յուրաքանչյուրին, որոնք կարող եք անմիջապես փոխվել, դառնալ այսպես, դառնալ այնպես, դառնալ այսպես, դառնալ այնպես։
ես մնացել եմ միշտ իմ ճիշտ վիճակի մեջ։ Բայց եւ այնպես, ես իրան սիրում եմ ու սիրել եմ միշտ, ու եղել են ժողովներ, որ ես ժողովներում վեր եմ կացել եւ ասել եմ, ամոթ չեք անում, էշեք դուք։ Խորեն Աբրամյանին, սիրեք, փայփայեք, մի շարունակեք այն նույն պատմությունը, ինչ որ արեցիք Աճեմյանի գլխին, Ղափանյանի գլխին, մյուսի գլխին։ Սիրեք ու հարգեք։ Կրկնվում է, ցավալի է, որ կրկնվում է, եթե որևէ մի դեպքում շատ որոշակի, այսինքն գտնվեին մարդիկ, ովքեր որոշակի կանգնեին և ասեին, դա կործանում է, այնպես ինչպես երկու դեպքում էլ ասել է մեր մեծերից միայն մեկը, Վարդուհի Վարդերեսյանը, եթե նրա կողքին կանգներ խումբը, երևի թե պատմությունը չկրկնվեր։ Որովհետև ամեն մարդ իր կողմն է քաշում, որովհետև չեն ուզում աշխատել, որովհետև պրոֆեսիոնալիզմի ահավոր պակաս կա թատրոնում, որովհետև մեզամտություն կա թատրոնում, որովհետև քաջություն ու համարձակություն չկա մտնել գլխավոր ռեժիսորի սենյակը և ասել անկեղծորեն այն, ինչ որ մտածում են իրենք, ոչ թե հետևից նամակներ գրեն և ստորագրություններ վերցնել։ Այդ ստորագրությունների դարը անցել է վաղուց, շատ վաղուց։ Հիմա մարդիկ պիտի խոսեն բաց և անկեղծ։ Это ведь не борьба против Хорена Абрамяна. Это борьба одной части театра против другой. Ну мы школу равенства, уроки равенства, когда все по 120 рублей, и все одинаково бедненькие, и все одинаково талантливые, мы проходили. И я не думаю, что сегодняшнему руководству республики и сегодняшнему состоянию страны, и нашей, и всего нашего СНГ, это требуется. Сегодня нужны лидеры. Правда, пытаются с ними расправиться так же, как расправлялись раньше. Но пройдет ли этот номер сегодня? Уж больно душок такой, вот тот, так сказать, вот как из подвала, как из Лубянки нашей такой любимой. И опять те же имена, опять бывший партком, члены парткома. Уже и партия-то в подполье, наша блестящая ленинская. А все еще, так сказать, а все еще никак не успокоимся. Երիտասարդ Խորեն Աբրահամյանը իմ աչքի առաջ մեծացել է, ես հիմա նայում եմ նրա սպիտակ մազերին, ես այս տարիքում չեմ համարձակվի նրա հետ այդպես խոսել, առանց դիստանցիայի, առանց հեռավորության, ընկերներ, սիրելի երիտասարդներ, հատկապես ձեզ եմ խնդրում, նրանց մեջ կան մարդիկ, որոնք դառնացած են, որոնք չեն օգտագործվել և իսկապես արժանի են օգտագործվելու, ճիշտ է, բայց ինչպես դուք չեք խղճում այն մարդուն, որ ձեզ սիրում է, ես Խորենին գիտեմ, ախր գիտեմ նա, նա ամեն մեկի մի փոքրիկ բանով ոգևորվել գիտի երեխայի նման, եթե նա ազնիվ ու շատ բարի մարդ չլիներ, հիմա այսքան խոսակցությանը չէր դիմանա։ Չի կարելի ընկերներ, բոլորդ սովորեցնում եք, ոչ ոք չի սիրում սովորել, այնինչ հենց բոլոր նրանք, ովքեր սովորեցնել են սիրում, իրենք մեծ պահանջ ունեն սովորել։ Մեր ամբողջ դա գուցե ես ներողություն եմ խնդրում իմ ազգի կողմից, դա երևի այս վերջին 4 տարիների ընթացքում ես զգացի, որ դա ինչ-որ դժբախտաբար ազգային բան է, չափսոսել դիմացի մարդու, մեր երկիրը ավերվել է, ավերվել է, որովհետև մենք ողբերգական կորուստներ ունեցանք, մենք երկրաշարժ ունեցանք, մենք եղեռն ունեցանք, մենք ունեցանք մեր սիրելի Արցախի ողբերգական վիճակը, որ մինչև հիմա շարունակում է, մենք պիտի իրար ափսոսենք, պիտի սիրենք, խոսքիս նպատակը սա է, ասեք, բայց սրտացավով ասեք, ախր Խորեն Բաբկենիչ, ոնց կարելի, չի կարելի ես բանը անել, ախր ես մարդը իսկան բան ես որ լսեց, դուք հասկանում եք ինչ ա կատարվում դա, եթե ես
Մարդ եմ նստած, վատ եմ զգում, մտածում եմ տուն կհասնեմ, թե չէ։ Այն մարդը ոնց պիտի տուն հասնի, անհարմար չի ինքը։ Եվ մենք խոսում ենք մեր ղեկավարի ներկայությամբ, ցույց ենք տալիս, թե մենք ինչպիսի մարդ ենք։ Այս ինչ տեսակ մարդիկ ենք, ընկերներ։ Իրավունք չունեք Խորեն Բաբկենիչի հետ այդպես խոսել։ Այդպես անհոգի, անխնա, չի կարելի այդպես, պետք է մարդուն ափսոսալ։ Դատավորը ես եմ ու քեզ եմ քննում։ Մի ճշնամի կա, որ չեմ կարող հաղթահարել։ Մի ճշնամի կա, որ ոչ մեկը չի կարող։ Մի ճշնամի կա, ամենաանտանելին, ամենասոսկալին։ Իմ ճշնամին ես եմ։ Դատարանը որոշեց դատապարտել Աքսորի։ Այս ժողովից հետո Խորեն Աբրահամյանը դեռ շարունակեց աշխատել Սունդուկյանի անվան թատրոնում, սակայն շուտով պիտի լիներ երկար ուղևորություն դեպի Ամերիկա։ Անցյալից մեզ հասած փաստեր դեռ լինելու են այս պատմության մեջ։ Առաջարկում ենք լսել ուշադիր։ Ես հատում եմ ձեր շնչառությունը որպես գոլորշին գարշճահիչների։ Ձեր սերն ինձ ծմրան պատվությունը, դուք դիակները չթաղված մարդկանց, որոնք իմ շունչը ապականում են։ Ես եմ ձեզ վանում։ Մնացեք այստեղ ձեր կամափոփող անհաստատությամբ և թող ամեն մի թեթև շշուկից ձեր սիրտը ցնցվի այդ սարսափից։ Տոչնավական սաղավարտների աննշան փայլը ձեզ մատնի անել հուսադության։ Ամուր կարչեցեք ձեր պաշտոններից, ձեր պաշտոններին ուղարկեք սուր, մինչև վերջապես ձեր քաղաքական տգիտությունը ձեզ մտնի անել հուսադության։ Ձեր պատճառով ես ատում եմ իմ սիրած հռոմ քաղաքը, իմ մեջ կհավետներ ընդարձնելով։ Գնում եմ, ահա, գնում եմ, գնում եմ, գնում եմ, գնում եմ, հռոմ։